Annenhorst, ihr wollt heute vor 15 Uhr am Bett. Jerek, mir die Kerze. Ich hatte Kummer. Hin und Horst. Heute nie, wann heute, Serperi, ich hatte. Nie Banki denkt, Serperi, Massin. Stuik, Horst. Mein Karl Henk Heizel, Kontrell der Ansparepositionen. Weil Eisor, bitte Aschkatenk, Urisch wie Banimanal. Aber nicht Joch Baner, Isusi, Kafcharar Solution, je mehr Scherjapatok Serperi Massin. Der Tog, ihr Wohor Mutsam, Mess Orfni. Ihr vor Meng Ushadir Kartumeng, sondern das Kirke. Meng Hantipumeng wie Himnarer Kokochutian. Հակոբը, որ Աբրահամի թոռն էր Իսահակի որդին, շատ ճարպիկ, խաբեբա մի մարդ էր, բայց այս մարդու կյանքում մենք տեսնում ենք հսկա փոփոխություն. Աստվածաշունչը մեզ պատմում է, որ առանց այդ փոփոխության մեզից ոչ մեկը Աբրահամի սերունդ կամ Աստծո զավակ չի կարող լինել. Եվ այս բանը ստույգ պետք է մենք իմանանք, այս բանը պիտի ստույգ կիրառենք մեր կյանքի մեջ. Ինքը Աբրահամի ժառանգն էր, Իսահակի տղան, բայց անպայման պիտի փոխվեր, Աստծո ուզած տեղը պիտի գար, որ Աստված հաճեր նրան, որ Աստված օրհներ նրան, եւ նրանով տիեզերքը եւ ամբողջ աշխարհը. Մենք մի հետաքրքիր կառուցվածք ենք դիտում աստվածային գործելակերպի. Ահա այս Հակոբը մի օր գնաց մի տեղ, եվ արդեն ուշ էր, չէր կարողանում ճանապարհը գտնել, երևի թե լուսին էլ չկար, չէր գրած, դժվար էր քայլելը, եւ ինքը պարկեց ու այդտեղ քնեց, եւ մի երազ տեսավ. Երազը շատ խորհրդավոր էր, այն աստիճանի, երբ որ վեր կացավ, սարսռով լցվեց. Երազի մեջ ինքը տեսավ տարօրինակ մի բան, մի աստիճան, որ երկրից երկինք էր տանում, եւ այդ աստիճանի վրա տեսավ հրեշտակներ, որ բարձրանում են եւ իջնում. Հետաքրքիրն ավելի այն էր, որ Հովհաննու առաջի գլխի վերջի տան մեջ Հիսուսն ասում է. Դուք սրանից հետո պիտի տեսնեք երկինքը բացված և Աստծո հրեշտակները, որ բարձրանում են ու իջնում են մարդու որդու վրա. Բայց չի ասում, որ աստիճան է պետք. Հակոբի կյանքը աստիճանական քայլ առ քայլ, աստիճան առ աստիճան զարգանալով Աստծուն մոտեցավ. Եվ մենք ես դժբախտ քրիստոնյաներս, ես դժվար ժամանակների քրիստոնյաներս, շատ տարօրինակ մեր համար մի բան է ասում Հակոբ Նահապետը. Ասում է, սա Աստծո տունն է, սա Աստծո երկնքի դուռն է. Աստծո տունը եւ երկնքի դուռը այստեղ է, ասում էր Հակոբը. Իմ սիրելի եղբայրներ եւ քույրեր, մենք չենք կարող գնալ երկինք եւ Աստծուն մեղադրել այն շնորհների համար, որ մեզ չի տվել. Աստված Քրիստոսի մեջ ամեն ինչ մեզ տվել է, եւ Աստված ուզում է, որպեսզի մեր կյանքը շտկվի, մեր կյանքը փոխվի, մեր կյանքը Աստծուն համապատասխան ընթացք ունենա, Տերը թող մեզ արժանացնի։ Հետաքրքիր է Քրիստոսի մկրտության պահը։ Գրված է Մատթեոսի 3:16-ի մեջ հստակ գրված է. Երբ Քրիստոսը մկրտվեց, երկինքը ճեղքվեց, երկինքը բացվեց, երկինքը պատռվեց։ Դուք հիմա այս
տեսանկյունով եկեք նայեք թե աստվածավոր ավետումը ինչ մեծ տիեզերական հետաքրքիր բան էր ամբողջ տիեզերքը հետևում էր աստվածամոր ընթացքին ինչ էր եղել տիեզերքի արարողը եկել էր աստվածամոր արգանդի մեջ սա տիեզերական մի երևույթ էր եւ ուր աստվածածինը գնում էր Հիսուսը նրա հետ գնում էր Աստված մարմնացած Աստված գնում էր նրա հետ Մենք մեր կոչումը պիտի իմանանք եղբայրներ եւ քույրեր որ այսօր նույն բանը մեր հետ է կատարվում Աստված բնակվում է մեր մեջ եւ մենք ուր գնում ենք Աստված գնում է բայց հետաքրքիրն ի՞նչ է երբ որ մարդիկ նայում են մեզ տեսնում են այդ Աստծո զորությունը տեսնում են այդ Աստծո փառքը, տեսնում են երկինքը բացված եւ Աստծո հրեշտակները, որ բարձրանում ու իջնում են մեր մեջ բնակվող մարդու վրա։ Լեկեք այս ճամփորդությունը շարունակենք։ Հիսուսը այս բանից հետո քարոզ արեց։ Ասում է, «Ապաշխարեցեք, որովհետեւ երկնքի թագավորությունը մոտեցել է»։ Երկու տեսակ էր մոտեցել, առաջինը Քրիստոս հայտնվել էր երկրի վրա, երկրորդ երկինքը պատրվել էր։ Աստծո ծրագիրը շատ հասարակ ու պարզ էր։ Աստված, երբ որ մարդկանց ստեղծեց, Ադամին ու Եվային, ինքը տարօրինակ մի բան արեց, ինքը երկրի վրա հիմնեց Եդեմական պարտեզը։ Եվ այս պարտեզը հետաքրքիր առանձնահատկություն ուներ։ Այնտեղ Ադամն ու Եվան հանդիպում էին Աստծոն ու զրուցում։ Շատ կարևոր է, որ քրիստոնյան, ամեն քրիստոնյա անձնապես հանդիպի Աստծոն ու զրուցի։ Հին ժամանակները, երբ որ պատարակ են արել, քարոշ չեն արել։ Պատարակի ժամանակ Պատարակից առաջ, որ նախապատրաստությունը եղել, կոչվել է երեխայիների պատարակ հետագայում, այդտեղ ավետարան են կարդացել, առաքելական թղթերն են կարդացել, մարգարեներ են կարդացել, բացատրություններ են տվել, բայց հում պատարակի ժամանակ քարոշ չի եղել, ինչի համար։ Եկեղեցին մտածում էր, հիմա Քրիստոս մեր մեջ հայտնվեց, չէ՞։ Ում ինչ պետք է թող սովորացնի։ Սա կոչվում է հավատք։ Սա նշանակում է, որ մենք հավատում ենք, երբ որ Քրիստոսը մկրտվեց, երկինքը պատրվեց, այսինքն արգելք չկար Աստծո ու մարդ հարաբերության համար։ Ես մի հարց ուզում եմ ձեզ դիմեմ։ Ճիշտ այդպես դուք մտածում եք։ Ես հավատում եմ, որ մեր մտքի մեջ սրանք գիտենք, բայց սրանք մեր կյանքում մենք կիրառում ենք։ Մեր կյանքը այնպես է ընթանում, որ մեր կյանքի, մեր քայլած տեղերի, մեր մտածած խոսքերի մեջ հայտնվում է Տերը, Աստված, որ ստեղծեց տիեզերքը և մեզ ստեղծեց։ Ես հավատքով ընթանալու Տերը մեզ ողորմություն շնորի։ Եվ դուք հիշում եք այդ լեռան քարոզը, երբ որ Հիսուսը քարոզեց, փաստորեն ինչ էր ասում։ Ասում էր. «Ժողովուրդ, ստից բաներով չխաբնվեք»։ Այս մեր երեխեքը, որ բան էին վերցնում, այդպես հող, մող կամ մի թանկարժեք բան, մենք չգիտեինք այդ ձեռից ոնց առնենք, բայց շխշխկան խաղալիքներ ունեինք, չխչխչխկենք անում, իրանք տարվում էին, այդ խաղալիքը վերցնում էին, մնացածը ձեռից քցում էին։ Ճիշտ Սատանան մեզ նույնն է անում։ Մեզ շխշխկան սիրուն խաղալիքները տալի, մեզ զբաղմունքները հնարում, որ այդ զբաղմունքներով այս աշխարհում ապրենք եւ մի կոտ թողենք սրբությունը, Աստծո զորությունը, Աստծո խաղաղությունը եւ Աստծո ողորմությունը։
սրանք շատ կարևոր հարցեր են։ Եվ սրա բնական հետևանքը ի՞նչ էր։ Հիսուսն ասում է, չխապնվեք, ասում է, երկրի վրա գանձ դիզեք։ Գանձ մի դիզեք, երկրի վրա գանձ մի դիզեք։ Բայց Հիսուսը հետաքրքիր բան էր ավելում, գանձ դիզեք երկնքում։ Երկնքի ճանապարհը բացվել է, դուք հնարավորություն ունեք, որպեսզի երկնքի մեջ գանձ դիզեք։ Ես գանձ դիզած մի գիրք եմ պատրաստել, երևի մեկ ամսից կամ չգիտեմ ինչքան ժամանակից բաժանենք բոլորիդ։ Սա անաստվածների վկայությունն է առաջի դարում, ինչ են գրել քրիստոնյաների մասին։ Երբ կաթակ իմ նման պիտի ամաչեք, առաջին ասում են նրանք մահից չեն վախում։ Բրում է ագամ կայսրությունը ինչ էր անում, բրում սպանում էր, խաչում էր, ես էր անում են էր անում, չէ։ Ես սրան սպանես, չէ սպանես, մահից չեն վախում, սիրով կրում են մերնելու։ Ինչ անել, ունեց կնացն էին կողոպտում, սրանք ավելի փառք էին տալի Աստծուն։ Ես կայսրերից մեկի տեղապահը նամակը գրում, հետաքրքիր բանը, բերում է քրիստոնյաներին, ասում է, այնի կայսրն է, ասում է, ու մենք կայսրի սիրում ենք, իր առաջ կխոնարհվենք, չէ, ասում է, երկրպագեք, դուք ազատ եք, գնացեք, ինչ ուզում եք, չէ, Աստվածաշունչը մեզ ասում է, մենակ Աստծուն երկրպագեք, իսկ մարդկանց կյանքը, իրանց ստացվածքի կողոպտվելը, իրանց այդ բանը ասում է, այդ կայսրական տան մեջ սրանց փեդերին են կապե և գլխից սկսել են վառել։ Մարդիկ վառվել են գիշերը, լույս են տվել։ Ոչ մեկը չի ասում, չէ, ես կայսրին կպաշտեմ, ձեր սուտ աստվածներին կպաշտեմ, ինձ բարձ թողեք, ու շատ հետաքրքիր բան է։ Մենք շատ պիտի մտածենք, այսօր երկինքը բաց է, Աստված մեզ նայում է, Աստված մեզ ուսումնասիրում է, մեր ամեն քայլը դիտում է, եթե սխալներ ենք անում, եթե հանցանքներ ենք անում, ժամանակ չկորցնենք, ծունկի գանք անկերս, մեղա գանք Աստծուն, նա որ սրտերն ու երիկամներն է քննում, այսինքն Աստված մեր զգացածները, մեր խորհածները ամեն բան գիտի, եւ այս բանի մեջ մենք կարող ենք իրեն փարվել, իրեն մոտենալ և աստվածային հաճությամբ ապրել մեր կյանքը այս երկրի վրա։ Մի տարօրինակ բան կար, մարգարեները հրաշքներ անում էին, բժշկում էին, նենց էին անում, որպեսի մարդու ուտելիքը չպրծնի, հիշում եք, նենց էին անում, որ մեռելները հարություն էին առնում, բայց Հիսուսը ուրիշ բան արեց։ Հիսուսի համար գրված է, նա ամեն ցավ, ամեն հիվանդություն բժշկում էր։ Չի ասում, որոշակի ցավեր, որոշակի հիվանդություններ, ապա ամեն ցավ, ամեն հիվանդություն բժշկում էր։ Մենք այս բանին պիտի հավատանք։ Եվ այս հավատքը կարող է մեզ շատ վատ տեղերից հեռու պահել։ Շատ կարևոր է, որ մեր սրտի մեջ, մեր մտքի մեջ, մեր ընկալումների մեջ միշտ Հիսուսը լինի, ամեն ցավ, ամեն հիվանդություն, ամեն տկարություն բժշկող մեկը։ Մի օր հիշում եք այդ օրը, որ Հիսուսը իր երեք աշակերտների հետ բարձացավ Թաբոր լեռը։ Այս աշակերտները Հիսուսը բաներ էր ասում, սրանք չէին հասկանում, օրինակ, մի քանի անգամ, եթե ուշադիր կարդացել եք, բազմաթիվ անգամներ Հիսուսը պնդում էր, ես գնալու եմ Երուսաղեմ, ինձ բռնելու են ու սպանելու են, և երրորդ օրը պիտի հարություն առնեմ, ոչ մեկը, Հիսուսին բռնել են, սպանել են, թաղել են, չէ, ոչ մեկը այդ բաները չի հիշում։ Ասում է, որ
ինքը հարություն առավ երևաց, մարդիկ սկսեցին հիշել, չէ՞ որ ինքը այս բաները ասում էր։ Եվ որպեսի մարդիկ այդ տեսնեն, որ իսկապես երկինքը պատրվել է, ճեղքվել է, երկինքը բացվել է, մարդիկ սկսեցին տարակուսել։ Մի օր եկան Հիսուսին, որ հիշում եք, բռնեն, որ զորովից թագավոր դարձնեն։ Իսրայելը մտածում էր էլ ինչ դարդու ցավ կունենան, այս մի քանի կտոր հացով 5000 մարդու կերակրեց, չհաշված կանանց և երեխաներին։ Երևակայեք, եթե հաշվենք, 10,000-ը կանցնի։ Իրանք մտածում էին մի քիչ շատ հաց կդնենք, ամբողջ Իսրայել կերքը մի քեֆ արա, իսկական թագավորը։ Բայց կտեսնենք, որ սրանք կասկածում էին, որ երկինքը պատրվել է։ Եվ Հիսուսը իր 3 աշակերտներին տարավ այդ Թաբոր լեռան վրա և այլակերպեց։ Գերեսը փայլեց, հագուստները սկսեցին լույս ճառագել, այն աստիճան, որ սրանք վախեցան, որ կկուրանան։ Իսրայելի հետ նման բան կատարվել էր, երբ որ Աստված Մովսեսի ժամանակ սկսեց Մովսեսի հետ խոսել, հրեաներն եկան Մովսեսին, ասին, ինչ կլինեն Սարաթո, մենք չտեսնենք, որովհետև կմեռնենք։ Երբ որ Մովսեսը բարձացավ լեռը, ամբողջ լեռը դղրդում էր։ Մենք տեսանք ինչ բանա դղրդոցը 88-ը թվին, 45 վայրկյան դղրդոցով մոտ 10 մեծ քաղաք ամբողջովին ավերվեց, 100,000-ավոր մարդիկ անտուն դարձան, 10,000-ավոր մարդիկ մահացան։ Մենք շատ լավ գիտենք, բայց գիտենալը քիչ է, գիտենալը մեզ պետք է 10 սովորացնի։ Նայեք, էլի Հայրևանում բռնել բարձրակ շենքեր են սարքում, ախպեր, ում ես զարմացնում, ում եք զարմացնում, բայց ձեր ուղեղը չի աշխատում, որ մի թեթև երկրաշարժ բոլորը քանդելու է, մի թե սա երկրաշարժ տեսած մարդու բանա։ Եվ մենք էլ ճիշտ, որ ես ավետարանը ունենք, ճիշտ ես մարդկանց նման ենք ապրում, ինչ ուզում անում ենք, կփլվի, կմնակ տակը, կան ձեր դիզեք երկնքում, որտեղ ցեցը բնավ, վնաս չի պիտի տա։ Եվ ես այլակերպության լեռան վրա, երբ որ Հիսուսը տարբեր մի բան էր անում, եկան 2 մարդ, Մովսեսը ու Եղիան, ու սկսեցին Հիսուսի մասին խոսել, Հիսուսի երկինք տեղափոխվելու և երկրորդ անգամ գալստի մասին։ Առաքյալները պարզ ու հստակ տեսան, երկնքի ճանապարհը արդեն բացվել է, Աստծո թագավորությունը մոտեցել է, հիմա մենք քարոզում ենք ավետարանը, որպեսի մարդիկ դարձի գան, ապաշխարեն, որպեսի մարդիկ սուրբ, մաքուր և արդար մի կյանք ապրեն, և իրենց կյանքով կարողանան երկինքը գանձ դիզեն, և կարողանան վկայել, որ իրենք Աստծո էությանը հաղորդեն։ Տերը թող մեզ ողորմություն անի։ Կարծես, այս բաները քիչ էր։ Մի օր հիշում եք այդ օրը, վերնատանը, երբ որ ընթրիք էին անում, հացը էլի, այդ հացը սովորական հաց էր, Հիսուսը վերցրեց, ճեղքեց, գոհացավ, Աստծոն աղոտ քարեց և տվեց առաքյալներին, ասեց, կերեք իմ մարմինը։ Մարդու միս ուտելը հրյաների համար ամենամեծ անարգությունն էր, շատ վատ բան էր, կարծես էդի քիչ էր, բաժակը վերցրեց, օրհնեց և տվեց, ասեց, սա իմ արյունն է, խմեք։ Շատ տարօրինակ բան էր, արյուն խմելը անհնար բան էր հրյայի համար, նամանավանդ մարդու արյուն։
տարբեր երկրներում այսօր անասունների արյունից շատ նուր խորտկեղեն են ծախում, համով բանը սարքում են, եսի ոչ է սարքում, չգիտեմ, մարդիկ ուտում հաճույք են ստանում։ Եվ կտեսնեք, որ այս մարմինն ու արյունը ուտել է շատ էական էր քրիստոնեության մեջ։ Երբ որ մի Հիսուսը ավելի առաջ գնաց այս բանի մեջ, ինչ ասեց, եթե չուտեք իմ մարմինը, չխմեք իմ արյունը, դուք կյանք չեք ունենա։ Եվ աշակերտների մեծ մասը թողեցին ու հեռացան։ Առաքյալները չասեն, ուր եք հեռանում, էսի սիմվոլն է, էսի հիշատակությունը, չէ, իսկական մարմինն ու արյունն էր Հիսուսի։ Շատերը ասին, խիստ է այս խոսքը։ Ավետարանում նման խոսքեր շատ կան, ինչի սկսվեցին նման խոսքեր խոսել, որտև երկինքը արդեն պատրված էր, երկինքը բացված էր, երկինքը ճեղքված էր, եւ մարդ եւ Աստված հարաբերությունը ըստ տեղափոխվել էր մեր սրտի մեջ, մեր կյանքի մեջ։ Այս այլակերպության լեռան վրա մի խոսք է եղավ. Աստված, Հայր Աստված երկնքից խոսեց, «Սա իմ սիրելի որդին է, ես նրան հավանել եմ»։ Սոսկալի բան էր։ Հրեաների սովորացրած օրենքով, Մովսեսի օրենքով, այդ լսողները պետք է տեղ հենց այդտեղ քարանային, մեռնային, քոլորշիանային, բայց նրանք ողջ մնացին։ Ինչ էր։ Աստված հայտնվեց, իր փառքով հայտնվեց եւ խոսեց, եւ մարդիկ ուրախացան այս բանի մեջ։ Հետաքրքիր է, չեմ ուշադիր հիշում եք, թե չէ, Հովաննու ավետարանի 12 գլխին, 27-ին, 27-րդ տան մեջ երկնքից ձայն է լսվում։ Հիսուսը խոսում, Աստված խոսում է Հիսուսի հետ։ Հիսուսը ինչ է ասում։ Ասում է, ձայնը իմ համար չի եկել, ձեր համար է եկել։ Ուրեմն, տեսեք, եթե մենք վերցնեինք Մովսեսի օրենքով, երբ որ այդ ձայնը իջներ, պիտի մարդիկ տեղն ու տեղը չորանային ու մեռնեին։ Հիշում եք այդ սարը, որի վրա Մովսեսը արգելք էր դրել, ասում են նույնիսկ անասունը մոտենար, պիտի քարկոծվեր, որպեսզի կրակը Իսրայելին չսպառեր, այսինքն չհասներ կրակը ու վառեր Իսրայելին։ Հետաքրքիր է մեր քարոզը։ Մեր եկեղեցին ասում է, որ այս մարմինը, որ ուտում եք, արյունը, որ խմում եք, իսկականից Հիսուսի մարմինն ու արյունն է։ Ճիշտ է։ Այստեղ, գոնե այստեղ եղողներից մեջ բոլորս այս բանին հավատում ենք։ Փաստորեն, մենք սրանով ինչ ենք ասում։ Ասում ենք, երկինքը ճեղքվել է, երկինքը պատրվել է, Աստված իջել է եւ երկնքի հետ մեր հաղորդակցությունը շատ կայուն եւ ընդհանրական է։ Հետաքրքիր է սրա այս բանի շարունակությունը։ Հիմա եկեք մեր մտքերը մի քիչ շարունակենք, տեսնենք սա ինչ հետևանք կարող է ունենալ սրբերի մեր իմացած գիտելիքների մասին։ Հայ եկեղեցին կամ աշխարհի ընդհանրական եկեղեցին, բուն եկեղեցին բաժանում է երկու մասի։ Մեկը կոչում է հաղթական եկեղեցի, որ մահացան, գնացին տիրոջ մոտ։ Մեկին էլ անվանում է մարտնչող եկեղեցի, պատերազմող եկեղեցի։ Ես մեր ժողովրդի, մեր քրիստոնյաների համար մի դառը այսօր ճշմարտություն եմ ասելու։ Մենք այս պատերազմը տանում ենք տվել, մենք կրվել ենք։ Այն ժամանակ, երբ որ մեր սրտի մեջ մենք հաղթող Տերը ունենք, մենք արդեն տարվել ենք։ Մեր ընթացքը չի տարբերվում աշխարհային մարդկանց ընթացքից, մեր ընթացքը չի տարբերվում մեր հարևանի ընթացքից։ Ինչ կգրեն մարդիկ մեր մասին,
ճիշտ այդ հավատացյալների նման, որոնց մասին գրվել է առաջի դարում, երբ նրանք նայել են նրանց ապրած կյանքը, ասել են իրոք Քրիստոսը հարյավ իմեռելոց։ Տեսեք ինչ է նկարագրում Եբրայեցի թղթի հեղինակը. Դուք չեք մոտեցել շոշափելի լեռանը, որ կրակով վառվում էր, ոչ էլ մեկին ու խավարին ու մրիկին, փողի հնչվելուն, խոսքերի ձայնին, որ լսողները աղաչեցին, որ այլևս այն խոսքը չկրկնվի իրենց, որովհետև չէին կարող դիմանալ հրամանին, եթե մի գազան էլ լեռանը դպչի, պիտի քարկոծվի։ Եբրայեցի սուղերձի 12-րդ գլուխն է։ Այնպես ահավոր էր այն երևույթը, որ Մովսես ասեց. «Սաստիկ վախենում եմ ու դողում»։ Բայց մենք, բայց դուք Սիոն լեռանն եք մոտեցել, կենթանի Աստծո քաղաքին, երկնային Երուսաղեմին, բյուրավոր հրեշտակներին, որ երկինքը գրված Անդրանիկների հանդիսավոր ժողովին ու եկեղեցուն ու Աստծուն, որ ամենքի դատավորն է եւ արդարների հոգիներին, որոնք կատարելության հասել են։ Ուրեմն, երբ որ այստեղ մենք հավաքվում ենք, այս հավաքը շատ կարևոր է Աստծո տեսանկյունից։ Մենք այստեղ մոտենում ենք մի հատ ուրիշ քաղաքի, որ Աստված անվանում է երկնային քաղաք, երկնային Երուսաղեմ։ Մենք մոտենում ենք 10,000 բյուրավոր նշանակում է անթիվ անհամար հրեշտակներին, որոնք հենց հիմա մեր մեջ են, նրանք գալիս են, որպեսի մեզ ասեն, խնդրում են փոխի քո կյանքը, ընենց մի կյանք ապրի, որ մենք չզզվենք քեզ ծառայելուց։ Դու լսում ես երկնքից եկող այս ձայնը, էլ ինչ ենք մենք մոտեցել։ Երկինքը գրված Անդրանիկների հանդիսավոր ժողովին, եկեղեցուն եւ Աստծուն, այն Աստծուն, որ ամեն բանի դատավորն է, բայց մենք ուրիշ բաներ ենք մոտեցել, ասում է առաքյալը։ Արդարների հոգուն ենք մոտեցել, որոնք կատարվել են։ Ինչ է նշանակում կատարվել։ Հայերեն, երբ որ թարգմանենք, գրաբար բառը նշանակում է կատարյալ են դարձել սրանք։ Արդեն այս հոգիները ամբողջացել են։ Արդեն կատարելության են հասել։ Եվ Հիսուսին, որ նոր ուխտի միջնորդն է, սրսվելու արյունին, որ ավելի արյունից ավելի լավ է խոսում։ Որ Հիսուսը մահացավ, բոլորս հիշում ենք այդ դեպքերը, մի քանի տարօրինակ բաներ կատարվեց, տաճարի վարակույրը վերևից ներքև ճղվեց, ներքևից ներք, ասեն մի ձևի հնարել են, տակից քաշե պոկել են, բայց վերևից ճղվեց և մարդիկ ես տեսան, քարերը ճեղքվեցին, արևը խավարեց, մեռելները կենթանացան և դուրս եկան։ Ուզում եմ ուշադիր լսեք, թե ինչ արին այդ մեռելները, որ կենթանացան։ Սրանք հանդիպեցին մարդկանց և բարի լուրը քարոզեցին Հիսուսի հարություն առնելուց հետո։ Ուրեմն, այս մեռելները, երբ որ կատարելության հասան և այս անդրշիրիմյան կամ ներգետնյա կյանքից ազատվեցին, սրանք երևացին իրենց բարեկամներին, ազգականներին, և սրանք ավետարանը քարոզեցին, ասեցին, ապաշխարեք, արդեն մոտեցել է երկնքի թագավորությունը։ Մենք ինչ ենք ասում ձեզ։ Մենք ասում ենք, սիրելի եղբայրներ և քույրեր, Քրիստոսով մենք աղաչում ենք ձեզ, որ դուք ապաշխարեք, որ դուք դարձիկակ, ձերես գաղչ անիմաստ կյանքից փոխվեք
աստվածային հաճելի մի կյանք ապրեք։ Բայց սրա հետ նաև սրտերի մասին մենք մեր գիտելիքը պիտի հարստացնենք, փոխենք, նրանք այսօր մեր մեջ են, այստեղ են։ Նրանց բարեխոսությունը ոչ թե բարի բաներ հորը փոխանցելն է, արդեն մենք ինչ մրմնջում ենք, քրտմնջում ենք, աղոթում ենք, Հայրը մեզ լսում է, Փառք Աստծո, որտեղ մենք այս բաները խնդրում ենք Հիսուսի անունով։ Այլ նրանք էլ ներկա են, նրանք էլ մեզ օգնում են, եթե մենք նրանց կանչում ենք։ Աստվածային շնորը, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը բերեց, ինքը սահման չունի։ Հովանուավեճը Առավետարանում առաջի գլխում ասում է, Շնորը նեց է, որ շնորը շնորի վրա եղավ, շնորը շնորի վրա ավելացավ, նա սահման չունի։ Հարցը սա է, ինչքան եմ ես թույլ տալի այդ Աստծո շնորը իմ մեջ քայլի, ու նայն և սուտ բաներին եմ տեղ տալի իմ կյանքին, թե Աստծո խոսքը թագավորում է իմ կյանքին։ Ես մի դեպք ուզում եմ ձեզ պատմեմ, մի վկայությամբ ավարտեմ։ Ես շատ մեղքեր եմ գործել, բայց գողություն համարյա չեմ արել, անկեղծ եմ ասում։ Այդ մեղքից շատ հեռու եմ եղել։ Երբ որ դարձի եկա, անկեղծ սրտովս նվիրվեցի Աստծոն, Աստծո Սուրբ Հոգին մեջս խայտում էր։ Եվ գնացել ենք մի հատ գործարան, ինչ որ բան վերցրեցի սենց։ Նայեմ եմ, էսի ոչ մեկին պետ չի։ Ում ասեմ, էսի տանում եմ, կասեմ դու գիժ ես, խելար ես, թեցած բան է փողոցը, լիքը, բայց ես մի ձեռովը սապրնեցի, Համլետ ասի, ես ինչ ես անում, դու որ երբեք գողություն չես արել, ես դարձի ես եք, ես սկսել ես գողանա, հետաքրքիր բան է, ու գիտես ինչ ես գողանում, անպետ մի բան, բայց սատանային ես չի հետաքրքրում ինչ ես գողանում, Մի բան տանես։ Մենք երեխեքը վեկել ենք ես հայ էլեկտրոգործանը ստի կողքը։ Ամեն մեկը մի բան վերցրել է տալել, դպրոցական է, տասիրուր տասան։ Ես պահակը բան չարեց, ոչ մեկիս է երեխա ենք էլ իմա, ով էր բանի տեղ տնում ես, մերոնցիս մեկը գլխակ էր դրել, գլխակի մեջ լիքը բոլտու կարկա էր դրել, մենակ դրա գլխակը սենց հանես դրեց գլխին, ես բոլտու կարկի սենց կողքերիս թափվեցին։ Ես այդ օրը սովորեցի, որ չկա ծածուկ բան, որ չհայտնվի, բայց ինչի ենք ուզում, որ այդ բանը երկնքում ստուգողները պարզեն, ավելի լավ չի, ինչ մտքներս գալիս է, դրանց համար ապաշխարենք, լացենք, աղոթենք, խնդրենք աստվածային շնորը, որ գա մեզ գրավի և մեզ կյանք տա ու ավելի կյանք։ Ես չեմ ուզում ես քարոզը ավարտվի, ուզում եմ ես քարոզը ձեր սրտի մեջ շարունակվի, դուք Աստծո համապատասխան կյանքի մեջ ապրում եք, մենք ապրում ենք ամբողջովին այդ կյանքը, թե դրա փշրանքներ եք վայելում, այ Հիսուսն ասում է, կերեք իմ մարմինը, խմեք իմ արյունը, մենք ինչ ենք անում, մենք ասում ենք քահանային ինչ կլնի Տեր այլ, էդ իմ մանրացրանձի բան մի տուրելի շատ փոքր փշրանք տուր, ինչ տալիս է վերցնում ենք, չափը ինչ կարևոր է, կարևորը որ Հիսուսը մեր սրտի մեջ է, բայց ինչքան է ինքը թագավորում մեր սրտի մեջ, սա իմ ու քո ձեռքում է։ Եվ մենք զգուշացնում ենք Հիսուսի անունով, ապաշխարեք, երկնքի թագավորությունը մոտեցել է։ Տերը մեզ անկեղծ սրտով դարձի գալու, ժշկություն ու ողորմություն խնդրելու, մեզ Աստծուն ավելի մոտենալու, կարողանանք միշտ նայենք երկինք ու հասկանանք, որ երկինքը պատրված է, Աստված իջել է մեր մեջ, Աստված քայլել է մեր մեջ, և այսօր Աստված բնակվում է մեր սրտի մեջ, Փառք իրեն, իրար հետ ասենք, Փառք Աստծո, Փառք Աստծո, Փառք Աստծո, Հավիտյանս, ամեն։